45-րդ շաբաթ, ուրախ նոյեմբերի 5, ողջույն սիրելի հավատակիցներ եւ հայրենակիցներ։ Շատ լավ արեցիք, որ միացաք միասին ընթերցելու Աստծո խոսքից։ Ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին, ասել է, խորը ցանկությամբ սերտել, ճանաչել եւ կատարել իր խոսքը։ Այս շաբաթում մենք սովորում ենք անգիր Հռոմեացիներին 8:38-39 համարները, եւ մեր սովորության համաձայն եկեք 3 անգամ այն կարդանք։ Առաջին անգամ ես կկարդամ, որովհետեւ հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկայիս եւ ոչ գալիք բաները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ էլ ստեղծված մի ուրիշ բան չեն կարող մեզ բաժանել Աստծո սիրոց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Երկրորդ անգամ դուք ինքներդ կարդացեք եւ ես կլռեմ։ Եվ երրորդ անգամ եկեք միասին կարդանք Հռոմեացիներին 8:38-39 համարներ, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկայիս եւ ոչ գալիք բաները, ոչ բարձրությունը, ոչ խորությունը, ոչ էլ ստեղծված մի ուրիշ բան չեն կարող մեզ բաժանել Աստծո սիրոց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի մեջ է։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են։ 5 տականից սկսում ենք ընթերցել Եզեկիելի մարգարեությունը առաջի գլխի 1 համարից մինչև երկրորդ գլուխ 10 համարներ։ Սաղմոսներ 119, 153-ից 160, առակներ 28-12։ Նոր կտականից սկսում ենք Եբրայցներին ուղված թուղթը, առաջի գլուխ 1-ից 14 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։